15 կրակոց 3 վայրկյանում, առավելագույնը 48 կիլոմետր հեռավորությամբ թիրախների ուղությամբ։ Հնդկական ատաքսը իր 155 մմ-անոց արկերով հայկական բանակի նոր ընտրությունն է։ Բինականների ակաշների նման ինքնագնաց ռետանային կայանքների հայ-հնդկական գործարքի մասին կրկին հնդկական մամուլն է հայտնել։ Հայկական կողմից դեռ պաշտոնական հաստատում չկա։ Ըստ հնդկական բիզնես ստանդարտի ատաքսն արտադրող ընկերությունը արտահանման մոտ 150 միլիոնանոց հաջող գործարքի մասին է հայտնել։ Հնդկաստանի պաշտպանական գերատեսչության աղբյուրները պարբերականին վստահեցրել են, որ ատաքսներն ուղևորվում են Հայաստան։ Դրանք բոլորը հարցակողական զենքեր են, այսինքն հակառակորդի զինուժի տեխնիկայի ոչնչացման, հրամանատարական կետերի ոչնչացման համար են։ Ռազմագետը զինատեսակը մեր բանակի մասնագետներին լավ հայտնի գրադի հետ է համեմատում։ Նահապետյանը վստահեցնում է, ատաքսները կոնկրետ խնդիրներ կլուծեն, մինչև Ռուսաստանը նորից զենք մատակարարելու հնարավորություն ունենա։ Չգիտեմ, որքանով, ասենք, Ռուսաստան դաշտն ունի այդ զինատեսակները, որը որ կարողանա վաճառել, հաշվառնել, որ ինքը պատերազմի մեջ է, մեծ հաշվ իրեն ևս պետք է։ Ես կարծում նաև այստեղ այդ գործոնը կա։ Հայաստանն առաջին երկիրն է, որին վաճառվում են ատաքս համակարգերը։ Փորձագետի խոսքով դեռ չկան դրանց կիրառությամբ հաստատի նախադեպեր մարտական պայմաններում։ Դժվար է այս պահին խոսել արդյունավետության, հնարավորությունների ու հակառակորդի զինատեսակների հետ մրցակցության մասին։